Բարի երեկո, շնորհակալություն նախագծի եւ այս հանդիպման հնարավորության համար։ Գույնը, ներկը եւ այլն, այս բոլոր բաները հանդիպման մասին է եւ մեր կյանքն էլ հանդիպումների եւ հանդիպումների սպասման միջեւ ընկած երևի ինչ որ մի ժամանակաշրջան է եւ բանաստեղծությունները իհարկե գիշերվա եւ առավոտի հետ այդքան երևի չեն առնչվում, չսպասեք, որ թեմատիկ համապատասխանություն կլինի, բայց անպայման հանդիպման եւ բաժանման մասին են։ Ընդ որում ոչ միայն սիրային բանաստեղծություններ են, այլ այդ հանդիպումը հայրենիքից կարող Կարդալ է անհրաժեշտ առավոտյան եւ երեկոյան։ Բայց գլխավորը այդ հանդիպման սպասումը կա, հանդիպման սպասում ընթերցողի հետ, հանդիպման սպասում արվեստակից գրողի կամ նկարչի հետ։ Այստեղ շատ կարևոր է, որ հանդիպել են Սփյուռքի եւ հայ բանաստեղծները, եւ մենք տեսնում ենք զուգահեռ տարբեր իրականությունների մեջ ինչպես են այդ մարդիկ ապրում։ Նրանք նույն մտահոգությունները հաճախ ունեն, թե հայրենիքի ճակատագրի նկատմամբ, թե մարդկային տարբեր հարաբերությունների, այնպես որ բոլոր առումներով սա ողջունելի գիրք է, որովհետև հանդիպումները այստեղ շատ են, բայց նաև ընթերցողն էլ գիրքն էլ սպասում է, որպեսզի հանդիպի իր ընթերցողին։ Ես ուզում եմ մաղթեմ, որ գիրքը իր ընթերցողին անպայման հանդիպի եւ ինչ որ մի իրականության մեջ էլ առավոտն ու գիշերը հանդիպեն։ Բարի ընթերցում։